Ինչ մեր հոլովակին անցնելը կուզենայի միանայք armbox ցոլակ with razo ալիքին։ Ալիքի օկտատերը ցոլակն է, ցոլակը նկարում է հետաքրքիր կադրեր բոքսից, անում է հետաքրքիր մոնտաժ։ Ինձ թվում է բոլորիդ կհետաքրքրի իր վիդեոները։ Մի խոսքով բոլորս միանում ենք այս ալիքին, ալիքի հղումը կգտնենք նկարագրություն բաժնում։ Ողջույն բոլորին, ձեզ հետ է կարգում Էդին եւ իմ քույր Լիաննա։ Այսօր մենք կանենք մի չելենջ, որը կոչվում է ամրակով չելենջ։ Այդ չելենջի իմաստը կայանում է նրանում, որ պետք է օրինակ իմ դեմքին կպցնենք 7 ամրակ եւ պետք է լիանան ինձ հարցեր տա։ Եթե ես հարցերին սխալ պատասխանեմ, ուրեմն պետք է մի ամրակ կպցնի։ Իսկ եթե ճիշտ պատասխանեմ, պետք է մի ամրակ հանի։ Դե ինչ գնացի իր այն դեմ կպցնի 7 ամրակ։ Երեքը ամերիկան երկիչ կամ երկչուհու ամուսին։ Պինգու Ջենիֆեր Լոպես, Ռիհաննա։ Ահ։ Ահ, արագ։ Ահա, Պինգու ինքը տեսա, ես սկսան եմ ասում, երեք կամ երկչուհի ասա։ Ո՞նց ասում։ Երեք հատ։ Բարքֆրեդ Ֆերասը։ Ինչ ուզում Դասն է դերակոկոնը ասա։ Ահա ինձ ցար։ Ես ասում ջորի։ Յոթը ձե դասանից անուն ասա։ Յոթը չեմ կարա ջանաչան ասա։ Ինքդ։ Մեր հրանտ Անի, Անահիտ, Կարոլինա։ Ձվով սարքած ուտելիքի անուններ ասա երեք հատ։ Ձվածեր, պոմիդորով ձվածեր, ձվածեր առնա ձվի։ Երեք հատ ծառի անուն ասա։ Բարդի, թթի ծառ, ծիրանի ծառ։ 4 հատ ծաղիկի անուն ասա։ Բարդ, կակաչ, շշան։ Երեք հատ թանկարժեք կոնյակի անուն ասա։ Արիրադ Նայիրի, մեկե մեկ է։ Իմ ամենասիրած երգչուհին։ Ջենիֆեր Լոպես։ Երեք հատ մրգի, չէ, 4 հատ մրգի ամուսին։ Աննաս դեղ, տանց, խնձոր, մանդարին, շնորհավորում են նոր տարին։ Երեք հատ բրենդ ասա։ 1 Adidas, Nike, Puma։ 3 Աշխարհի որ մեքենանը ամենադանդաղը։ Ջորի։ Ժողովուրդ, ես վերջացեցի, այո։ Դու ունես 5 վարկյան, որպեսզի ասես 5 ֆուտբոլիստի անուն։ Ես ինձ նա Ռոնալդո։ Ապրես։ Դու ունես 5 վարկյան, որպեսզի ասես 3 ծաղիկ անուն, 1։ Յունուֆար, կակաչ, վարդ։ 3։ Դու ունես 5 վարկյան, որպեսզի ասես հայկական արտադրված մեքենա։ Երազ։ Ճիշտ է։ Դու ունես 5 վարկյան, որպեսզի ասես 3 երկրի մայրաքաղաք, 1, 2, 3, 4, մի վարկյան։ Որ չի պատասխանում, պետք է մի հատ կպցնենք։ Էնկոմ։ Ու ունես 5 վարկյան, որպեսզի ասես 3 փողոց, 1, 3, 4, 3 մասը փողոց։ Այ, արդեն լիքը կանել ես։ Վեր, դու ունես 5 վարկյան, որպեսի ասես 3 ավտո մեքենայի անուն, 1, 2, 3, 4, 5, 6, յադի կանում եք մեր լիանչիքի։ Ես մեկ է, նուկը չանում, ես եք հարոր տեղա։ Դու ունես 5 վարկյան, որպեսի ասես 3 տեխնիկայի խանութ, 1, 2, 3, 5, զիգզագ ընդեղ առայ, ինչ ասես, բեր, բեր, ուզում ես հանձնել ու դա սենս գնա, ու կսանած կսինա։ Լիանա շատ իկը երկարի վիդյոն, ասա հանձնել ու մանին։ Լիանա շատ շատ իկը երկարի վիդյոն, ասա հանձնել ու մանին։ Շո ուզի աստը հոր կերուտանց ուզաների հարցրը։ Արա, շատ կտեվի վիդյոն ասում։ Դու ունես 5 վարկյան, որպես ասես 4 երկրի անուն։ Հայաստան, Ուրաստան, Ռուսաստան, Ամերիկա։ Դու ունես 5 վարկյան, որպեսի ասես 3 աղջկա անուն։ Անի, Անահիտ, Լաուրա։ Դու ունես 5 վարկյան, որպեսի ասես 3 երկի ոչ։ Դասական ռոկան դեստրադային։ Ասա 3 մոլորակի անուն։ Նեպտուն, Վեներա ու երկի։ Ասա 3 երկիչի անուն, կամ ամերիկյան, կամ ռուսական։
Drake. Դա ո՞վ Jennifer Lopez, Pitbull, Lana Grande Shorts. Դե ինչ եկեք այսքանով վերջացնենք մեր այս չելենջը, եթե այն ձեզ դուր եկավ, ապա դնում ենք լայք, բաժանորդագրվում ենք Ալիքին, գրում ենք կոմենտներ, նաև գրեք թե ինչ կցանկանեք, որպեսզի ես նկարեի հաջորդ վիդեոյում, դե ինչ, կհանդիպենք!